սելի քույրեր եղբայրներ, ճիշտ է, երիտասարդ երիտասարդներ չեն, դա բոլորսը վերաբերում։ Եթե Աստծո խոսքում գրված է, ինձ է վերաբերում եւ ձեզ է վերաբերվում։ Այսօր աշխարհում ինչքան գայտակղություն է եւ հրապուրանքներ կան։ Մանավանդ երիտասարդի համար։ Մանավանդ երիտասարդի համար։ Կան հրապուրանքներ եւ գայտակղություններ, կան թե չկան։ Ով կարող ասել ինձ չկա, ես ազատ եմ։ Հա՞։ Կամ եկա որ հրա թող գաստը կանգնի, մեզի ցույց տա ճանապարհը, թե ոնց է ինքը այդ վիճակին ասել, մենք էլ իր հետևից գնանք։ Եթե կամ մեկը թող այստեղ, բայց կան բոլորիս համար էլ կան, բոլորիս համար, հրապուրանքները, գայտաղությունները կան, հին ուղտից սկսվել է և գալիս է, դա կատարվավ դուք լավ գիտեք, Ադամի Եվայի կյանքում, առաջինը, որ կարողացավ սատանան խապեց, հրապուրեց, ինչը մի հատ պտղով հրապուրեց, մի հատ ծառի պտուղով հրապուրեց, եթե մի հատ ծառի պտուղով հրապուրեց և հաջողության ասավ, այսօր ինչքան այդպեսի բաներ կան, ավելի գերագույն, ոչ թե միայն ընտանը ծառի պտուղ։ Մենակ ծառի պտուղ չէ, որ այսօր կան, շատ բաներ կան, բայց Աստված իրենց սիրողների համար տալիս է հաղթություն և զորություն։ Ինչի համար Տեր Իսուս ասեց, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ենովքը երիտասարդ կյանքից, մանուկ կյանքից նա Աստծո հետ եղել, նա միշտ տիրոջ հետ եղել, տիրոջ հետ է քայլել, և դրա համար գրված է նրան էլ տեղ չգտնվեց, էլ աշխարհում տեղ չունեցավ, Աստված գրված է նրան հափշտակեց, նա հափշտակվեց և գնաց Աստծո մոտ։ Մենք էլ որ այդպես կյանք ապրենք, պարզավոր հնարավոր չհափշտակվենք, բայց հաստատ եթե Տերը ուշացնի, հարություն կառնենք, հաստատ տիրոջ մոտ կգնանք։ Ես ուզում եմ կարդալ, ես խնդրում եմ երիտասարդներին, ինչ լավ կնի, որ դուք ոչ թե միայն այս երիտասարդականին, բոլոր քարոզների ժամանակ գրեք համարները ձեզ մոտ, գրեք, գնացեք տունը նորից կարդացեք։ Եթե հիմա ես փորձեմ վերջում, փորձեմ հարցնեմ, մի 5 երիտասարդի հարցնեմ, ասեմ սերի երիտասարդ, Գրիշա եղբայր ինչի մասին խոսեց, Մամիկո եղբայր ինչի մասին խոսեց, հրա տեսնեք ինչքան տոգոս մնաց քո մտքի սրտի մեջ, 100% հնարավոր չի, հարմազան է, որ չկա դենց բան, այսինքն նորից եմ ասում, շատ քիչ տոգոս, որ մնացել է հիշողության մեջ մնաց, բայց որ դուք համարները, որ գրում եք, ու գնում եք ձեր տունը նորից եք կարդում, բոլոր քարոզները, բոլոր ժամանակվա պաշտամունքների, ձեր միտքն է գալիս, որ այս եղբայրը այսինչ համարների շուրջը խոսեց, նորից ձեզ համար մեծ օրհնություն և կերակուր կլինեն, կարևոր է սա, հլա փորձեք այդպես անել, որովհետև խոսքը չլինի իրոք, որ շատերի համար անպտուղ լինի, կամ նորից եմ ասում, քիչ բաներ, որ իրանց սրտի մեջ, իրանց մտքի մեջ մնաց այդ խոսքը։ Ծննդոց ուրեմ, ես ինչի համար ամեն անգամ, ամեն տեղ մի քան անգամ եմ կրկնում, ծննդոց 34 գլուխ, ես առաջի խոսքից պետք է կարդամ, բայց դու ուշադիր լսեք, ուշադիր, 34 առաջի խոսքից, Լև և Լիայի Հակոբի ծնած աղջիկը, և Լիա Հակոբի ծնած աղջիկը Դինան, այն երկրի աղջիկները տեսնելու ելավ, չի գրված տղաներին տեսնելու եղավ, ուշադիր եղեք, թե որտեղից է սկսում որոգայթը, սկզբից նա մտածեց ինչ կն աղջիկներ են, իմ տարիք աղջիկներն են, ինչը գնա մի քիչ այդները իրանց հետ խաղամ, իրանց հետ ես իմ բաներ անեմ, զվարճանամ, դաշտի մեջ գեղեցիկ, լավ, մանավանդ ժամանակ բնությունը շատ լավ եղել, գնա մի քիչ խաղամ, այդպես է գրված, գնաց տեսնելու նշանակում չգնաց դամենը իրանց տեսնի ու հետ գա, տեսնելու նշանակում իրանց հետ շփվելու, իրանց հետ խաղալու, զբաղվելու, այդպես է գրված, ու այն երկրի իշխանը, տես սկզբից գրված աղջիկների հետ խաղալու, և այն երկրի իշխանը խևացի Եմնոնի որդին Սիկեմը տեսավ զանիկա, և մինչ անգամ ասենք և առավ վերջը մի խոսքով, և գրվածը պղծեց նրան, և անոր հոգին Հակոբի Դինա աղջկանը հարեցավ, այսինքն սիրարվեց ու սիրեց աղջիկը, և աղջկան քաղցությամբ խոսեցավ, աղջկան քաղցությամբ խոսեցավ, ուշադիր եղեք բոլոր խոսքերի վրա, գնացեք տունը նորից կարդացեք, և Սիկեմ իր հոր Եմովրին զրուցեց ասելով, այս աղջիկը ինձ կին առ, և Հակոբը լսեց, որ Անիկա իր Դինա աղջիկը պղծեց, բայց իր որդիները իր հոտերուն հետ դաշտն էին ու միջև անոնց գալը Հակոբը լուր կեցավ, հիմա նայիք հետագան, և Սիկեմի հայրը Եմովը գնաց
Հակոբին, որպեսզի անոր հետ խոսի, եւ Հակոբի որդիները լսազներուն պես դաշտեն եկան։ Եւ մարդիկը դժվարեցան ու խիստ բարկացան, քանզի Հակոբի աղջկա հետ պարկելով Իսրայելի մեջ անզգամություն լավ, որ այսպես լալու չէր, այսպեսի բան չէր եղել, այսպես լինելու չէր։ Եվ Եմո վրա խոսեցավ անոնց հետ ասելով. Իմ սիկեն որդուս հոգին ձեր աղջկան սիրահարվեցավ, կաղաչեմ ձեզի զանիկա անոր կնուչան տվեք։ Եվ մեզի հետ, հիմա տեսեք ինչեր են առաջարկում, տեսեք ինչ հետարկիրը, եվ մեզի հետ խնամություն ուրեք, ձեր աղջիկները մեզի տվեք ու մեր աղջիկները ձեզի տանք, եվ մեզի հետ բնակեցեք, ու այս երկիրը ձեր առջև պիտի լա, անոր մեջ բնակեցեք եւ առևտուր երեք, եւ անոր մեջ կալվածքներ ստացեք։ Ամեն լաբան առաջարկեցին, եւ Սիքեմը ասավ աղջկա հորը անոր եղբայրներուն, թող ձեր աղջիկ թողը ձեր առջև շնոր գտնեմ, եւ ինչ որ ինձի ասեք շնոր գտնեմ, եւ ինչ որ ինձ ասեք կուտամ, խնդրեցեք ինձի խիստ շատ օժիտ ունցա, խնդրեցեք ինձի խիստ շատ օժիտ ունցա, եւ ինձի ասած ներուտ պես պիտի տամ, միայն թե աղջիկ ինձի տվեք կին լինելու համար։ Այսինքն ամեն ինչի պատրաստ էին, խնամություն անելու, առևտուր անելու, ապրելու, աղջիկներ տալու, տղա վերցնելու, ամեն բան օժիտ միջանգամ ասեց, այնքան ինչ որ ասենց պետք է, ինչ էլ ուզեն կտային։ Նպատակը, դու գիտեք, որ սովորաբար մարդկանց միջոցով, ինչպես բոլոր դարերում Սատանան բացահայտ գործել է, Սատանան մարդկանց միջոցով կարողացել է հրապուրել, նա չի երևացել ասենց բացահայտ, որ կարողանա մարդկանց խաբել, մարդուն օգտագործել է որպես գործիք, մարդու շրտունքները, մարդու աչքերը, մարդու խոսեցրել է իր մարդու միջոցով, ինչպես Սուրբ Օգին անում է մարդկանց միջոցով, հավատացյալի միջոցով, այնպես է հակառակորդ Սատանան գործում է մարդկանց միջոցով, որպես հրապուրի։ Բայց պարզ է, որ մենք գիտենք, որ սովորաբար եւ իրոք, որ ոչ մի տղաներից մեկը այդ քայլին չգնաց, ոչ մի տղա այդ քայլին չգնաց, բռնած Հակոբից էլ։ Եվ գիտենք, որ նրանք սովորաբար առանց խորը թլպադել տվեցին, խապեցին եւ մեծ կոտոր ազարեցին։ Թեկուզ մյուս 35-րդ գլխում կարդում ենք, որ երբ որ Հակոբը նեղության մեջ էր, Աստուն աղակեց, Աստված իր աչքերը բացեց, այդ նեղությունն էլ բերեց օգուտ Հակոբին, թեկուզ ծանր էր, մեղ կատարվեց իր ընտանիքի մեջ, անզգամություն եղավ, բայց այդ նեղության մեջ Հակոբը Աստծո կարիքը շատ զգաց։ Եվ կարդում ենք 35-րդ գլխում գրվածը, Հակոբը որ աղոտ կարեց, Աստված իր աչքերը բացեց, եւ Աստված ասավ Հակոբին, ելի դեպի Բեթել գնա եւ հոն բնակվե, եւ ոն սեղանը շին Աստծո, որ քեզի երևցավ, քո եղբորը Եսավի երեսեն փախած ժամանակ, եւ Հակոբ իր ընտանիքի բոլոր իրեն հետ եղողին նեղոներուն ասեց, ձեր մեջ եղող օտար աստվածները վերցուցեք։ Ինչի մեջ չէր ասում, ինչի մեջ մա չէր տերում այդ օտար աստվածները կային, ձեր մեջ եղող օտար աստվածները վերցուցեք ու մաքրվեցեք եւ հանդեսները փոխեցեք, եւ ելնելով դեպի Բեթել վեր երթանք, եւ ոն սեղան նշինեմ Աստծո, որ իմ նեղության օրը ինձի լսեց ու իմ գացած ճամփու մեջ ինձի հետ էր, եւ իրենց ձեռքերը եղած բոլոր օտար աստվածները եւ իրենց ականջները եղած օղերը Հակոբին տվին, եւ Հակոբը թաղեց զանիկա Սիկեմի մոտ եղած բևեկնի տակ։ Այդ նեղությունը Հակոբի ընտանիքի մեջ մեծ արթնություն բերեց, սթափվեց։ Հոգևոր կյանքում այդպես է լինում, որտեղ սովորաբար անտարբերություն կան, հոգություն կա, ինչ-որ մի բան կա, սովորաբար Աստված թույլ է տալիս, այսինքն մարդ ինքն էլ է թույլ տալիս, մի հատ փորձություն էլ, մի հատ դժվարություն ելնում, նոր սկսում են տիրոջը դառնալ, նոր սկսում են աղաղակել, կանչել տիրոջը, խնդրել Աստծո ողորմությունը, Տեր, այս վիճակի ցանի, եւ Աստված մեծ արթնություն է բերում։ Հիմա ուղղակի ուշադիր եղեք, եղբայրներ, քույրեր, գայտագործությունները այսօր երկրագնդի վրա հրապուրանքները շատ են, շատ են։ Հակառակորդ թշնամին բոլոր դարերում գործել, այսօր ավելի է գործում։ Դուք հիշում եք, երբ որ Իսրայել ժողովուրդը Եգիպտոսում էին, ինչ կատարվեց։ Ուզում եմ, որ բոլորս ուշադի լինենք, Սատանան շատ խորամանկ է, Մովսեսին սկզբից չէր համաձայնվում, սկզբից Մովսես ասեց, թող մեր տղամարդկանցով չէ գնանք, մենք ասում պաշտենք, Փարավոն ասեց, դեմ չեմ, գնացեք միայն տղամարդկանցով, թող ձեր կանայք երեխաները մնան, գնացեք պաշտեք եկեք,
անապատ պաշտեք, որտեղ ուզում եք գնացեք։ Հետարքիրը, Մովսեսը լավ հասկացավ, նա ասում մարդ էր, հասկացավ, որ նա խորամանկ է։ Եթե տղամարդկանցով որ գնային, հետո պետք է չվերադառնային, հարց եմ տալիս, հա՞։ Պետք է վերադառնային, կանաք երեխեք ունեցված կնտեղ էր Եգիպտոսում։ Եկրավ երկրորդ պահը, ուշադիր եղեք, երկրորդ պահը կատարվեց, հետևյալը, Փարավոն ասեց, ես համաձայն եմ, գնացեք Աստծուն պաշտեք, ձեր կանան, ձեր երեխաների հետ, բայց ձեր ունեցվածքը թող մնա, անասունները թող մնան։ Այսինքն, հակառակորդ թշնամին, ինչպես էր շատերի կյանքի մեջ, ինչ որ մի բանով կապում աշխարհի հետ, կապումը մեղքի հետ, ոչինչ, գնա պաշտամունքի, ոչինչ, աղոտ կարա, բայց մի բան կա, որ ինքը կապված է, որպեսզի կապված լինի հավատացյալը։ Բայց Մովսես ինչ ասեց, համաձայնվեց, հա՞, Մովսես կարող էր ասել, թե ես ունեցված նե պետք չես էլ պետք չի, այ մարդ գնանք, եթե միջ անգամ ունեցված ամեն բան իրանց հետ էին, ես ժողովուրդը որ տրտնջացին, բա որ Մովսես հանկարծ ասել, արեք այ մարդ, մենակ Փարավոնից պրծնենք, թե ոչ անասունը պետք, ոչ մի բան մեզ պետք չի, թե փրկ գնանք, փրկվենք, ոչ, եւ իրոք որ ահա որ կլիներ, ասեց, ոչ մի կճղակ էլ չենք թողնի, ոչ մի կճղակ չենք թողնի Եգիպտոսում, եւ այդպես էլ եղավ։ Այսինքն նույն թշնամին, ինչպես Փարավոնի մեջ է, Փարավոնի հետ գործել էր, ինչպես բոլոր դարերում գործել է գայտաղության համար, այնպես եղել է բոլոր ժամանակներ, հիմա էլ է, ավելի է սարսափելի։ Այն հավատացյալը, որ Տիրոջ հետ մոտիկ է, նրա աչքերը բացվում են, նա տեսնում է, որտեղից է հրապուրանքը, որտեղից է գայտաղությունը, որտեղից է ինչ-որ բաներ առաջանում, եղբաներ, քույրեր, որպեսզի ինք արթուն լինի։ Տեսեք, երբ որ կարդում ենք 4-րդ թակավորած 9:30-ում, 4-րդ թակավորը 9:30, եղբաներ, քույրեր, չորրորդ թակավորած 9-րդ գլուխ 30 խոսքից, 9-րդ գլուխ 30 խոսքից, եւ Հեհու Եզրայել եկավ, Հեհուն Եզրայել եկավ, ու երբ Եզաբելը լսեց, իր աչկերուն ծայրուր դրեց, եւ իր գլուխը զարտարեց, ու պատուհանենք նայեր, ու երբ Հեհու դռներ ներս կմտներ, եւ անիկա սավ, միթե իր տեր մերցնողը Զաբրին հաջողություն գտավ, ես ուզում եմ հիմնական այս խոսքի վրա կարդալ, Եզաբելը լսեց, իր աչկերուն ծայրուր դրեց, եւ իր գլուխը զարտարեց։ Հարց, ինչի համար։ Հնարավոր է մենք հասկանանք, որ մարդը մեռնելուց առաջ ինչ որ բան կարողաներ զարտարվելու համար։ Եզաբելի մասին դուք լավ գիտեք, չէ՞, ինչպեսի կին եղել, նա գիտենք, որ շատ վտված կին է եղել, ինչի համար, երբ որ իմացա, որ Հեհուն գալիս է, Հեհուն ինքը մազերը զարտարեց, աչկերին ծարուր դրեց, գիտեք ինչ նպատակ համար։ Անկեց ասած, ես կան տարի գիրկը կարտացել էի, հիմի բան, որ ինձնից չի լիմա, թեկուզ եղբորից է, ես ուրախանում եմ, դա չեմ վերագրում, այդ ինձի տերը բացեց։ Ես հարգավակն եղբարից մեկն ասեց, մամիկո եղբար, գիտես ինչի համար ինք արեց, որովհետև մտածեց, որ կանի Հեհուին էլ կայտակեցնեմ, Հեհուին էլ կծեմի որոգայտի մեջ, Հեհուին էլ հրապուրեմ, որտեղ ինք անառակին էր, մանավանդ որ ամուսինը չկար, ակաբը չկար, եւ հետարքիրը, նա ուզեց Հեհուին հրապուրել, կծել որոգայտի մեջ, բայց մենք տեսնում ենք Հեհուն այդ երբեք չգնաց դրան, Հեհուն հակառակը գրված ասեց, ով կա մեր կողմը, երկու գրված աղախիններ նայեցին, ասեց, դրանք վերևից ցած գցեք, եւ գրված է, Եզաբելին ցած գցին, շները մարմինը կերան, մենակ մնաց գանգը, չոր մեկը ձերքի ոսկորները, կատարվավ Տիրոջ խոսքը, եւ գրված է, նարա արյունը շները պիտի լապեն, եւ այդպես եղավ, ասեց, տարավ այդ գոտարեք այդ ոսկորները թաղեցեք։ Հետարքիր է, մարդը գիտի միջ անգամ իր վախճանը, այդ պահին կարողանում է խորամանկ մի հատ քայլ անել, որ իրան է գցել որոգայտի մեջ, բայց Հեհուն արթուն էր, եւ Տիրոջ մարգարություն իր միջոցով կատարվեց։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, ինչքան այդպիսի դեպքեր եղել են, ես ուզում եմ ուղղակի հիշեցնել մեզ համար, բոլորիս համար, Սամսոնի մասին դուք լավ գիտեք, Սամսոնի մասին, որը սա գրված է դատավորաշ 14 գլխում, Սամսոնը ձեր նման երիտասարդ եղել, երիտասարդ, բայց ուխտավոր եղել, ուխտավոր եղել նրա համար, որովհետև իր ծնողները լսեցին, նրա մազերը չկտրեցին, ինչպես Աստված պատվիրել էր, նրա վրա Աստծո զորություն էր,
նրա վրա աստվածային սուրբ հոգու մեծ զորություն էր, ոչ մեկ իրան չէր կարող ոչինչ անել, այսինքն Տերը գործում էր իր հետ, նա ամեն ինչի մեջ հաղթություն ուներ, մեկը չկար նրա մի բաց բան կարողանար անել, բացահայտ աստված զորությամբ գործում էր, հիմա տեսեք, հակառակորդը թշնամին կարողացավ իրան գցել որոգայթի մեջ, հրապուրանք ու գայթակղություն այսօր էլ կան, հիմա կարդում ենք գրվածը, 14 գլուխ դատավորած առաջի խոսքից, 14 առաջին, և Սամսոնը թամնաթագ իջավ ու թամնաթայի մեջ փղշտացուց աղջիկներին կին մտեսավ, և նորեն իր տունը ելավ, և իր հայրը ու մայրը ու իհոր մորը պատմեց ու ասեց, թամնաթայի մեջ փղշտացուց աղջիկներին կին մտեսավ, և իմա զանիկը ինձի կին առեք, և անոր հայր ու մայրը անոր ասեցին, միտե քո եղբայրներուդ աղջիկներու մեջ ու իմ բոլոր ժողովրդիս մեջ կին չկա, որ դուն անթլպատ փղշտացներին կին առնելու պիտի երթաս, բայց Սամսոնը իր հորն ասեց, զանիկա ինձի առ, քանզի իմ աչկերուս անիկա հաչելի է, ինչ է, քանի որ ինք իմ աչկերին հաչելի է, այսինքն նա չընտունեց, դա աստուն հաճելի է, աստուն հաճելի չէ վերջերջով, ասո կամքն է, ասո կամքը չի, արդյոք վերջերջով այդպիսի բանինք այդ սովորել է, պարզավոր գիտեր, որ փղշտացնի թլպատ անթլպատնի այդ գործ չպետի ունենա, նրանք անաստված են, նրանք ուրիշ աստվածներ են պաշտում, նա ասեց, կարևոր իմ աչքին հաճելի է, պնդեց, հորը մորը չլսեց, պնդեց միջև վերջ, երբ որ ինքը պնդեց, ասեց իմ աչքերին հաճելի է, հակ հարց, Սատանան տեսեք որտեղից բռնեցրեց, երբ որ նա հրապուրվեց, գնաց մեղքի կյանքին, աստծո կամքին հակառակ, և ինչ կատարվեց, զորություն իրանից գնաց, տարավ սովորական մի մարդ, այն հավատացյալները, որոնք տիրոջ խոսքից դուրս են գալիս, տիրոջ զորության դաշտից դուրս են գալիս, Սատանան իրավունքով մոտենումը, և փակում աչքերը, և կուրացնումը, և ամեն բան անում, այդ նույն աչքերը, որ Սատանան նրա միջոցով հրապուրանք բերեց, վերջում ինչ արեցով է հիշում, ինչ արեց այդ աչքերը, ինչի թևերը չկտրեցին, չէ որ ինչ որ անում էր թևերով էր անում, ուժը զորությունը իրա ձերկերի մեջ էր, նրա աչքերը հանել տվեցին փղշտացիները, և ջաղացիքարը պտադասնում էր, ինչ լցեն նախ պիտի աղար, համաձայն եք, ծորեն լցեն ծորեն կաղար, ծավար լցեն ծավար կաղար, ինչ լցեն նա պիտի աղար, չէր կարը չաներ, կարևոր է սա, ես մի բան կարող եմ ասել, մանավանդ երիտասարդներ, ովքեր որ անցնում են այդ դաշտը, ովքեր այդ կարմիր գիծ անցնում են, Սատանան փակում իրանց աչքերը, նրանք դառնում են հոգևոր կույր, ծնողը մայրը խոսում է, եղբայրը խոսում է, կինը խոսում է, ասենք ծնողները, հայրը, մայրը, եղբայրները, ինչքան խոսում են, ոչ մի ազդեցություն չի թողնում, նա գնում է իր նորից մեղքի կյանքին, վերջերս մի հատ երիտասարդ է, որ խոսում են, ասում է, այնքան ուահավոր պատերազմի մեջ էի, երբ որ ես տեղ տվեցի, զգում են, որ դա մեղք է, զգում են, որ դա ասուն հաճելի չի, բայց ոնց որ մի բան ինձ գերի տանի, որովհետև նա տեղ է տվել, ոնց որ մի բան իրան տանում է գերության, ոնց որ այն որ առակացում գրված ասմա սպանդանոց, ոնց ասմա արջգացուխ արճարի պես, արճարը իրա կանքով չի գնում, համաձայն չի գնում, ինչ են անում արճարին, անասուն ինչ են անում, կաբում են, կաբ են կցում, որտեղ քաշեն դեղ պետի գնա, որտեղ քաշեն, Սատանան իրա կաբն է կցում, որտեղ քաշի պիտի գնա հավատացյալի, որտեղ է տվել, Սամսոնը հայտնվավ իր վիճակի մեջ, բայց հետո ինչ եղավ, ինչի բայց այդպես պետի լիներ, այդ Սամսոնը կարդում են գրվածա և գրվածա պիղծերի, անմաքուրների հետ, կրապաշտների հետ, այդ անմաքուր մարդկանց հետ գրվածը նա էր ինչ եղավ մահացավ, նրանց նման ինքն էլ մահացավ, ինչպես հոպու մեջ գրվածա և երիտասարդ համար գրվածա և նրանք որոնք որ դարձ չեն գալիս պիղծերու հետ պիտի վախճանվին, այդպես է գրված, այն երիտասարդների մասին, որոնք սովորաբար չեն գնում տիրոջ ճանապարհով, նրանք պիղծերի հետ պիտի վախճանվեն, աստված օգնի երիտասարդներ, բայց Տերը չի կանչել մեզ այդ կյանքի համար, Տերը կանչել է, որ մենք միշտ հաղթող լինենք, զորավոր լինենք, ինչի համար է գրված, երիտասարդ, որ դու ուժեղ ես, նրա համար ես ուժեղ, որ Աստծո խոսքը քո մեջ բնակված է, և ով է հիշում, ինչին հաղթեցիք, չարին հաղթեցիք, մեղքին հաղթեցիք, չարին հաղթեցիք, այո, երիտասարդ դու ուժեղ ես, երբ որ խոսքը քո մեջ է բնակված, թող Աստված փառավորվի, հիմա տեսեք Եզրասի գիրքը, որ կարդում ենք, Եզրասի գիրքը, դա էլ գրեք, շատ կարևոր համար է, 9-րդ գլուխ,
11 խոսքից Եզրաս, ինդ երրորդ գլուխ 11 խոսքից, ինի 11, զորոնքո ծառաներուդ ու մարգարիներուն, ձերքով պատվիրեցիր ասելով, ան երկիրը ուր պիտի մտնեք ժառանգելու, ուր պիտի մտնեք զանիկա ժառանգելու համար, գարշելի երկիր մե, գարշելի երկիր մե, ուշադիր եղեք, այդ խոսքերի վրա կանգ առեք, գարշելի երկիր մե, երկիրներուն, ազգերուն գարշելի բղծություններով լեցուն, նորից եմ կարդում, երկրներու ազգերուն գարշելի բղծություններով լեցուն, որովհետև զանիկա ծայր է ծայր, ինչ ասում են ծերից ծեր, իրենց անմակրությունով լեցուցել են, ամբողջ այդ երկիրը ծերից ծեր, ծայրից ծայր, բղծությամբ, անմակրությամբ, կեղտոտությամբ լեցված էր, շարնագությունը, ուրեմն ձեր աղջիկները անոնց որդիներուն չտակ, անոնց աղջիկները ձեր որդիներուն համար չառնեք, եւ հավիտյան, հիմա տեսեք այս խոսքը կարևոր է, հավիտյան, չի ասեմ մի քանի տարով, հավիտյան անոնց խաղաղությունը ու երջանկությունը չփնտրեք, որպեսզի ուժովնակ ան երկրի բարիկը ուտեք ու զանիկա ձեր որդիներուն հավիտենական ժառանգություն թողեք։ Ինչ է նշանակում, հարց, ինչ է նշանակում նրանց խաղաղությունը եւ երջանկությունը չփնտրեք։ Աշխարհում կա ինչ-որ բան, երջանկություն, չէ, երիտասարդի մար կա, երիտասարդի մար երջանկություններ կան, հրապուրանքներ կան, խաղեր կան, ինչ չասես չկա։ Ես հիշում եմ մի տարի, որ Գերմանիա գնացի, ռադիոն միացած էր, որ լրաբեր է, ռադիով լրաբեր է, մեկը ռադիոն ասեց, գերմաներին ասեց, ինձ թարգմանեցին, ասում եմ մի բան կար, դիսկատեկա կար, դիսկատեկա, գիտեք, որտեղ երիտասարդությունը այնտեղ պարեր, որ ասում է ռոք մուզիկաներ, ինչ ասես, որ չկա, հետարքեր այդ դիսկատեկայի տեղը պաժար էր ընկել, պաժարի ժամանակ սովորաբար մարդիկ ամբողջ ուզում են փրկվել, գալիս են դրամոտ հավաքվում են, դուրը փակվում է արդեն, ամեկ իրանք են ուզում փակնել, եւ գիտեք ինչ կան երիտասարդներ, որը ծխից, որը կրակից մահացավ, ահագին երիտասարդներ եղել է, որ իրիկունը որ գնում ենք, տերում են բան, պրոժեկտոր ներքևից, պրոժեկտոր որ գցելում, գցում են ամպերի վրա, երևում է պրոժեկտոր լույս, երևում է, ասեցի ինչ կա ստեղ, կարող է սաման կա ինչ-որ, գիտեք սովորաբար պրոժեկտորները սամանում են դնում, ասես չէ, սաման չկա, դուք եթե նկատում ես որտեղից պրոժեկտոր կա, այնտեղ խաղատուն կա, դիսկատեկա կա, դա ցույց է տալիս լույսի միջոցով, ուշադիր եղեք, լույսի միջոցով, որպեսզի մարդի գնան այնտեղ, որտեղ դիսկատեկա կա, այնտեղ հասեբան պեչի, միայն գնում են լույսի, ինչքան տեսնում են հեռվից լույսը կա, գնում մոտենում, գոտենում են ու տանում այդ լույսի աղբյուրը, ցույց է տալիս որտեղ դիսկատեկա կա, որտեղ խաղատներ կան, սատանան էլ կարողանում այդ լույսով հրապուրել եւ ճանապարհը ցույց տալ, Քրիստոսով եղբայր երկույրեր, գիտեք ինչքան ծանր ժամանակ ենք ապրում, շատ ծանր ժամանակ, այն երիտասարդը, որը տիրոջ հետ մտերիմ է, կապված Աստծո խոսքի եւ աղոթքի հետ, կապված է, նրա կյանքում նրա աչքերը միշտ բաց են,